Եկար, նորմալ քեզ կպահես։ Տենց իրանք ինտելիգենտն էին, ես տենց աբոլիկ էի։ Ռաֆայի ծանոթացի Արմեն, Անահիտ, Աշոտ։ Արմեն, ճիշտ հիշեցի։ Հա, ընթացքային մի հատ էլի կկրկնենք անունները։ Միշտ պատմում, ասում ա, ձեր հետ հավես ա անցնում, ինչ ասես անում եք բանը։ Այսօր որոշել ենք պասիվ հանգիստ լինի, հա։ Այսօր ոչ մի բան չենք անում։ Այ։ Իմ հետ էլ ա հավես անցնում, սեղանի խաղ եմ բերել խաղանք։ Տիկի տակա սեղանի խաղ նախատեսված է երկու հոգու համար։ Վա, երկու հոգու համար ա։ Ում հետ խաղ։ Արի մի հատ սկզբից մենք խաղանք, հետո ես կգնամ, դուք էլ իրար հետ կխաղաք։ Այդ կանոնները հասկանանք ու խաղանք։ Տուր Աշոտին, ինքը լավ կբացատրի։ Ես կարդում եմ, գրած ա հայերեն, ես կարդում եմ, կբացատրեմ, կխաղանք։ Այ X-իկ նոլիկի պես ա, պետք ա ֆուտբոլիստներին անենց դնենք X-երն ու նոլիկները, որ ինքը համ օրինակ Բարսելոնայում խաղացած լինի, համ Մանչեսթեր։